Ողջույն, այս թողարկմանն ամբողջությամբ կկենտրոնանանք արտաքին քաղաքականությանը վերաբերող հարցերի վրա։ Նախ կխոսենք Իրանի և Միացյալ Նահանգների միջև պատերազմը ժամանակավորապես դադարեցնելու վերաբերյալ շրջանակային համաձայնագրի մասին։ Այնուհետև կանդրադառնանք անցյալ շաբաթ Իսրայելի կառավարության կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Ապա հաղորդումը կեզրափակենք Ալիևի ռեժիմի կողմից Արևմտյան Ադրբեջանի մասին թեզի ակնհայտ ակտիվացմամբ, որի նպատակն է հող նախապատրաստել Հայաստանի դեմ հետագա ագրեսիայի համար։ Երկու շաբաթ առաջ Իրանը և ԱՄՆ-ն 60-օրյա համաձայնագիր ստորագրեցին ժամանակավորապես դադարեցնելու մի քանի ամիս շարունակվող պատերազմը։ Համաձայնագրով այս 60 օրվա ընթացքում պետք է վերացվեն իրանական նավթի արտահանման և ամբողջ աշխարհում դրա վաճառքի վրա ամերիկյան բազմաթիվ պատժամիջոցները, Իսրայելը պետք է դադարեցնի Լիբանանի վրա հարձակումները, ինչն ակնհայտորեն չի արել, իսկ իրանցիները պետք է բացեն Հորմուզի նեղուցը։ Հաջորդ քայլը այս 60-օրյա ժամանակահատվածը արդյունավետ օգտագործելն է։ Երկարատև խաղաղության և Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնագրի շուրջ բանակցելու, ինչպես նաև Իրանի դեմ տնտեսական պատժամիջոցները վերացնելու համար։ Արդյոք կենսունակ կլինի այս համաձայնագիրը։ Հավանաբար ոչ։ Թեև կարծում եմ և Իրանը և ԱՄՆ-ն շատ տարբեր պատճառներով անկեղծորեն ցանկանում են լուծել այս հակամարտությունը, սակայն կասկածներ ունեմ, որ տարածաշրջանի ամենաազդեցիկ տերությունը՝ Իսրայելը և նրա առաջնորդը վճռական են տրամադրված անելու ամեն հնարավորը, որ կանխեն վերջնական համաձայնագրի կնքումը։ Եվ կարծում եմ, որ նրանք կգտնեն այդ անելու ուղիները, երբ բոլոր հարցերը քննարկված ու բանակցված լինեն։ Ինչ կարևորություն ունի այս ամենը Հայաստանի համար։ Անկեղծ ասած, պատերազմն ավարտելն ինքնին լավ է, քանզի այն թույլ կտա վերսկսել Պարսից ծոցի երկրների և Հայաստանի միջև բնականոն առևտուրը, ինչպես նաև ապրանքների մատակարարումը Հարավից, Պարսից ծոցից և իհարկե զենքի մատակարարումը Հնդկաստանից։ Անկախ նրանից, թե ինչ տեսանկյունից ենք մոտենում հարցին, Իրано-ամերիկյան հարաբերությունների կարգավորումը, որքանով դա հնարավոր է, միշտ շատ օգտակար է Հայաստանի համար, քանզի մենք ողջամիտ կամ լավ հարաբերություններ ունենք և Իրանի, և ԱՄՆ-ի հետ։ Իրանի տնտեսության դեմ պատժամիջոցների ցանկացած մեղմացում զգալիորեն հեշտացնում է մեր կյանքը, քանզի մենք ակնհայտորեն դեռ երկու փակ սահման ունենք, և Իրանի հետ հարաբերությունների կարգավորումն առանց սահմանափակումների իդեալական կլիներ։ Եվ վերջապես, որքան Թեհրանի և Վաշինգտոնի միջև հարաբերությունները կարգավորվում են, այնքան Բաքուն կորցնում է իր նշանակությունը։ Եվ ինչպես գիտեք ու սովորել ենք բազմաթիվ պատմություններից, Իսրայելն Ադրբեջանը փաստացի օգտագործում է Իրանի վրա հետևողական հարձակումների համար, հիմնականում իսրայելական հատուկ նշանակության ուժերի և անօդաչու թռչող սարքերի միջոցով։ Այժմ անցնենք մյուս թեմային։ Անցած շաբաթվա վերջին Իսրայելի կառավարությունը միաձայն քվեարկեց հայոց ցեղասպանությունը ճանաչելու օգտին և օրինագիծն ուղարկեց խորհրդարան Քնեսեթ։ Սա ակնհայտորեն արձագանքն է Անկարայի և Թել Ավիվի միջև ակնհայտ վատթարացող հարաբերություններին։ Ինչ եզրակացություն պետք է անել։ Անկեղծ ասած, ինձ համար միևնույն է։ Մի քանի տարի առաջ դա ինչ-որ բան կնշանակեր, բայց այսօր գրեթե ոչինչ։ Սակայն կարևորը ճանաչումը չէ, այլ այն, թե ինչ են նշանակում մեզ համար երկու երկրների և տարածաշրջանային տերությունների միջև այս անընդհատ վատթարացող հարաբերությունները, իսկ էլ ավելի կարևոր է այն, թե ինչ հնարավորություններ են դրանք ստեղծում մեզ համար։ Այս երկրի հարաբերությունների վատթարացումը մեզ համար իրականում օգտակար է, իսկ անխուսափելի հակամարտությունը էլ ավելի լավ է։ Նախ այն պատճառով, որ այն անկյուն կմղի Բաքվում գտնվող մեր թշնամիներին, նրանց ստիպելով ընտրություն կատարել Անկարայի և Թել Ավիվի միջև, և ի վերջո նրանք գրեթե անկասկած կընտրեն Անկարան։ Ինչով են պայմանավորված այս հարաբերությունների վատթարացման վերաբերյալ իմ խառը զգացումները։ Պատճառն այն է, որ հիմա ականատես ենք լինում միանգամայն ակնհայտ բանի։ Իսրայելը և նրա կողմնակիցները հող են նախապատրաստում Թուրքիայի դեմ ապագա պատերազմի համար։ Այժմ ականատես ենք լինում մի բանի, որը նման է Իրանի դեմ տասնամյակներ առաջ մեկնարկած ծրագրին։ Կիրառվում է նույն խոսույթը, և բոլորն իրենց ուշադրությունը սևեռել են Թուրքիայի վրա, ակնհայտ պատճառներով։ Իսրայելը նպատակ ունի վերացնել տարածաշրջանային բոլոր մրցակիցներին կամ նվազեցնել նրանց ազդեցությունն այն աստիճան, որ նրանք չկարողանան մարտահրավերներ նետել իր գերիշխանությանն այս տարածաշրջանում։ Կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ հեռանկարում սա գրեթե անկասկած կհանգեցնի այս երկրների միջև պատերազմի։ Եթե ես ստիպված լինեի կռահել, ապա կասեի, որ դա տեղի կունենա Սիրիայում։ Շատերը կարծում են, որ դա տեղի չի ունենա ՆԱՏՕ-ի պատճառով, քանի որ Թուրքիան այս դաշինքի անդամ է, բայց ըստ իս մարդիկ լավ չեն հասկանում, թե
ինչ աստիճանի են փլուզվել ավանդական ինստիտուցիոնալ կառույցները։ Այսպիսով, այն ամենը, ինչ կարող էր կանխել նման հակամարտությունը 10 տարի առաջ, այսօր այլևս գոյություն չունի։ Եվ եթե հասկանանք, որ Իսրայելում գերակշռող է դառնում աջակողմյան քաղաքականությունը, 5-ից 10 տարի անց վարչապետ Բենյամին Նեթանյահուին փոխարինելու կգան այնպիսի առաջնորդներ, որոնցից ոմանց ֆոնին ինքը Նեթանյահուն իրավապաշտպանի տպավորություն կթողնի։ Սա հավանաբար նշանակում է, որ հաջորդ 10 տարիների ընթացքում, հատկապես երբ Ադրբեջանը մտնում է հետնավթային դարաշրջան, Իսրայելի եւ Հայաստանի, ինչպես նաեւ Իսրայելի եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունները թերևս կփոխվեն, եւ դրա առաջին նշաններն արդեն տեսանելի են։ Իսրայելի հետ ակտիվ համագործակցություն կա։ Իսրայելական ընկերությունները համագործակցում են հայկական ՏՏ ընկերությունների հետ։ Դրանք նույնիսկ գրասենյակներ ունեն այստեղ։ Նաեւ զբոսաշրջությունն է կայուն աճում։ Այսպիսով կարծում եմ, որ հաջորդ 10 տարիներին մենք հավանաբար կկարողանանք զգալիորեն բարելավել հարաբերություններն Իսրայելի հետ։ Հիմա անցնենք Բաքվի ռեժիմի կողմից Արևմտյան Ադրբեջանի առաջմղումը, որն ակնհայտ հարձակում է Հայաստանի վրա։ Հայաստանում խորհրդարանական ընտրություններից 2 շաբաթ անց Ադրբեջանի ղեկավարությունը կրկին պահանջեց, որ Հայաստանը թույլ տա, որպեսզի խորհրդային տարիներին Հայաստանում բնակված ադրբեջանցիները զանգվածաբար վերադառնան։ Յուրաքանչյուր արևմտյան ադրբեջանցու իրավունքն է վերադառնալ իր նախնիների հողը, հայտարարել է Ադրբեջանի խորհրդարանի փոխնախագահ Ջիաֆատ Ասկերովը։ Արևմտյան Ադրբեջան նրանց վերադարձին նվիրված փառատոն խորհրդաժողովի ժամանակ, որը Նախիջևանում կազմակերպել էր Ադրբեջանի կառավարությունը։ Վերադարձն արևմտյան ադրբեջանցիների իրավական, պատմական եւ բարոյական իրավունքն է, քանզի այս հողերը մեր հին տարածքներն են, ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, ասել է նա։ Հայաստանին սահմանակից Օրդուբադ քաղաքում կազմակերպված միջոցառմանը ելույթ է ունեցել նաեւ Ադրբեջանի կրթության նախարար Էմին Ամրուլաևը։ Նրա խոսքով արևմտյան Ադրբեջանի թեման ռազմավարական նշանակություն ունի Բաքվի համար։ Այս ամենը տեղի ունեցավ Բաքվի նախաձեռնող խմբի կողմից անցած շաբաթ ԱՄՆ կոնգրեսում նույն թեմայով կազմակերպված միջոցառումից հետո։ Բաքվի ռեժիմի կողմից տարվող այս արշավը շարունակական բնույթ ունի։ Այն իրականացվում է քաղաքական եւ ակադեմիական շրջանակներում։ Նրանք համաժողովներ են անցկացնում ինչպես երկրի ներսում, այնպես էլ արտերկրում եւ մտադիր չեն անուշադրության մատնել այս հարցը։ Սա ըստ էության երկու բանի մասին է խոսում։ Նախ, որ նրանք բացարձակապես շահագրգռված չեն խաղաղությամբ, եւ երկրորդ, սրանով Բաքուն հող է նախապատրաստում Հայաստանի դեմ ապագա ագրեսիայի համար։ Այս հարցը քննարկելիս կարևոր է, որ խուսափենք նրանց կիրառած բառապաշարն օգտագործելուց։ Վերադարձի իրավունք եւ այլն, քանզի անկեղծ ասած դա քաղաքական կամ դա ըստ էության հորինվածք է։ Այն միշտ պետք է նկարագրվի այնպես, ինչպես կա, որպես ագրեսիայի ակտ Հայաստանի դեմ։ Մեր վարչապետին մի քանի օր առաջ հարցրին այս մասին։ Եկեք տեսնենք, թե ինչ է պատասխանել մեր անվախ առաջնորդը։ Դա ընդունելի չի, բայց մյուս կողմից ես ասում եմ, ես գիտեմ դա ինչ պատճառ հետևանքային կապերը գիտեմ։ Բայց նույն կերպ ընդունելի չի Ղարաբաղի շարժումը շարունակելու փորձերը Հայաստանի Հանրապետությունում։ Միացյալ Նահանգների Սենատում ձեր ասած թեմայով միջոցառում լինելու, բայց իհարկե լռության է մատնվում այն, որ ընդամենը 10 օր առաջ կամ մի քիչ ավելի առաջ հայկական կազմակերպությունները օրակարգ են մտցրել հարց, որը ըստ էության վերաբերվում է Ղարաբաղյան շարժման շարունակությանը։ Քանի ազգային ժողովի դահլիճում դրված են Ղարաբաղի դրոշներ, քանի այդ խոսույթը Հայաստանի Հանրապետությունում շարունակվում է, այդ հայլայն ձև դա շարունակվելու է։ Եկեք քննարկենք վարչապետի ասածը։ Նախ եւ առաջ նա իրավական եւ բարոյական կեղծ զուգահեռ է անցկացնում արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքի, որն իրականում հիմնված է միջազգային իրավունքի վրա, եւ Բաքվի ռեժիմի կողմից խրախուսվող այս ֆարսի միջև, որն իրականում իրավական հիմք չունի, եւ իդեպ արդեն տարիներ առաջ քննվել է միջազգային դատարաններում։ Մյուս կետն այն է, որ արևմտյան Ադրբեջանի մասին պատմույթը Բաքվի ռեժիմը սկսել է 2022-ին Արցախում էթնիկ զտումներից 1 տարի առաջ։ Հետևաբար նույնիսկ նման համեմատություն անելը սխալ է, քանզի նրանք այս ուղեգիծն արդեն առաջ են մղում սեպտեմբերի 23-ին տեղի ունեցած էթնիկ զտումից առաջ։ Ավելին, Փաշինյանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Քրիստինե Գրիգորյանն իր տարեկան զեկույցում սա փաստացի նշել է որպես հնարավոր սպառնալիք եւ մի բան, որը կարող է օգտագործվել Հայաստանի վրա հարձակվելու համար։ Այսպիսով, ըստ էության վարչապետի խոսքերը հակասում են իր իսկ հետախուզության ղեկավարի խոսքերին։
Ամփոփելով պետք է ասեմ, որ այս ամբողջ հարցն իսկական մղձավանջ է մեր երկրի համար երկու շատ կոնկրետ պատճառով։ Նախ այն բոլորին հստակ ցույց է տալիս, որ խաղաղության ծրագիրը, որի մասին իշխանությունները խոսում են, եւ խաղաղության այն ծրագիրը, որի շուրջ նրանք փաստացի կառուցեցին իրենց նախընտրական քարոզարշավը, լիակատար եւ բացարձակ ֆարս է, եւ լավագույն դեպքում պարզապես ժամանակավոր հրադադար է։ Երկրորդ, հաշվի առնելով այս ռեժիմի լիակատար ֆինլանդացումը, ինչը նշանակում է, որ նրանք երբեք հնարավորություն չունեն հակադրվելու Բաքվի ռեժիմին, նրանք փաստացի ոչ մի կերպ չեն կարողանում արձագանքել եւ պաշտպանել մեր երկիրն այս իրավիճակում։ Ինչպես բոլորս գիտենք, ոչ մի ծառա ավելի մեծ չէ, քան իր տերը։ Շնորհակալություն հաղորդումը դիտելու համար։ I'm your prison bitch, your prison bitch, and you're a sex machine. I only have but one request. How about some Vaseline? Shut up! I'm tired of this prison cell. I need to get away. They sentenced me to 7 years, not 7 times a day. I'm your prison bitch, you nymphomaniac. Come here! I really hate these knockers that you've tattooed on my back. I thought that I could break away, but now I'm losing hope. God, I'm tired of picking up the soap. Prison bitch. Turn out the lights, 'cause I can hardly